Ես ուրեմն պիտի փոքրիկ տարօրինակ հայտարարությամբ սկսեմ։ Ես գրադարաններ շատ հազվադեպ եմ հաճախում, ոչ թե որ չեմ սիրում, ոչ թե որ գրքերի կարիք չունեմ, ընդհակառակը, ես ամբողջ կյանքում իմ անձնական գրադարանը հավաքել եմ այնպես, որպեսզի ինձ համար անհրաժեշտ գրքերը, որոնք իմ աշխատանքի համար պետք են լինեն, իմ շուրջը, իմ ձեռքի տակ, որ ես ստիպված չլինեմ գնալ, խնդրել, բերել և դրանով նաև ժամանակ խնայել։ Եվ բայց այնպես ստացվեց, որ ես սկսեցի շատ հաճախ գալ Ավետ Իսահակյանի անվան գրադարան, որովհետև ինձ համար սա, ես այստեղ չեմ գալիս որպես գրադարան գիրք փնտրելու, սա ավելի շատ մշակութային օջախ է դարձել ինձ համար, մի տեղ, որտեղ ես համոզված եմ, որ կարող եմ շատ հետարքիր մարդկանց հանդիպել, հետարքիր մտքեր լսել, ջերմություն, լուրջ վերաբերմունք տեսնել ու զգալ մշակույթի, գեղեցիկի հանդեպ, մի խոսքով այն ինչ պետքական է մշակութային օջախի համար, ահա ինչու ինձ համար Ավետ Իսահակյանի անվան գրադարանը դարձել է Երևան քաղաքի իմ սիրված վայրերից մեկը։ Եվ ես աշխատում եմ այստեղ գալ ոչ միայն այսպես յուրատեսակ ստեղծագործական հաշվետվության, այսինքն խոսելու իմ արածի, իմ թարգմանած, իմ հեղինակությամբ լույս տեսած գրքերի շնորհանդեսներին մասնակցելու, այլև տեսնելու ուրիշներին, լսելու նրանց։ Եվ վերջացնելով իմ խոսքը, ես ուզում եմ դրա համար իմ հատուկ շնորհակալությունը հայտնել գրադարանի տնօրինուհու տիկին Հասմիկ Կարապետյանին, ամբողջ անձնակազմին, որովհետև գիտեք ինչ կա, երբ որ ղեկավարը, տնօրենը, հրամանատարը, այսպես ասենք, իր աշխատասիրությամբ, իր եռանդով, իր մարդասիրությամբ վարակում է իր շրջապատին, իր ամբողջ կոլեկտիվին, և ես այդ հարգանքը, սերը գեղեցիկի մշակույթի հանդեպ տեսնում եմ ոչ միայն տնօրինուհու աշխատանքի ոճում, այլև մյուս բոլորի ամբողջ այս կոլեկտիվի մեջ։ Մի խոսքով, սա մի օջախ է, որտեղ օդը հագեցած է գեղեցիկով և սիրով։ Եվ դրա համար ես հոգաչափ երախտապարտ եմ։ Շնորհակալություն։ Այո, այո, աուրան հրաշալի է, իսկ դա ամենակարևոր է կյանքում, երբեմն մտնում ես մի տեղ և ուզում ես շուտ դուրս գալ, այստեղ ուզում ես միշտ մնալ, այստեղ շատ հաճելի դեմքեր կան, խելք կա, լույս կա աչքերի մեջ մարդկանց, սեր, հարգանք դեպի գրողը, ստեղծագործողը, դեպի գրականությունը, և տիկին Հասմիկը իհարկե դրա լիդերն է, ղեկավարն է ամեն ինչի, ինչի համար շատ կապվեցինք գրադարանի հետ, նույնիսկ այն աստիճան, որ 300 գիրք արդեն նվիրել ենք ձեզ, ունեք ֆոնդ, և դեռ կշարունակվի մեր կապը, որովհետև մեր տան գրադարանը անվերջանալի է, և կուզենք կիսվել ձեզ հետ մեր հարստությամբ, և չգիտեմ, մեր աղջկան, մեր թորնիկներին, բոլորին ուղարկեցինք էստեղ, որովհետև գիտեինք, ոչ չեն զղջա լավ վերաբերմունքի կարժանանան և ընդունելության, և իրոք լավ կարծիքներ կային, շատ տպավորված էին, շատ տպավորված էին երեխաներն են, իսկ երեխաները դրանք դատավորներ են, պետք է շատ ուրախալի լինեն։ Մի խոսքով, մենք մեզ էստեղ զգում ենք, ասես մեզ մեր ընտանիքում, որտեղ բայրացակամ մարդիկ կան, որովհետև մենք անկեղծ ենք, և երբ որ չես դիմացինը չի տալիս նույնը, ուզում ես էլ չգնալ ենտեղ, էստեղ շատ լավ է, էստեղ շատ լավ է, արվեստի գրականության կենտրոն, բրավո, ապրեք, և միշտ երկար կյանք և ավելի հարստանակ կրքերով և հաճախորդներով, շնորհակալ։ Եվ ես ավելացնեմ նաև, որ սա միայն մեր կարծիքը չէ, երբ որ մենք միջոցառումներ այստեղ շատ ենք արել,
ու մեր ընկերներին զանգել ասել ենք, որ տեղի կունենա Իսահակյանի անվան գրադարան, ասել են անպայման կգանք։ Եվ ուրիշ տեղ էլ, որ եղել է, դարձյալ զանգում ենք մեր մոտիկ մարդկանց, ասում են այո, այո, և զգում եմ, չեն եկել, և ես հասկանում եմ, ինչ-որ ձգտում չկա մյուս տեղը։ Այդ ջերմությունը, իրոք, այդ վարակիչ սերը դեպի գեղեցիկը, ուրիշ տեղ ես չեմ նկատել։ Դա. Ապրեք և շարունակեք այդպես։